Երկրի թիվ 1 ток շոուի ժամը եկել է, սա կիսաբաց լուսաբուտներն է, բարի երեկո, ծանոթացեք այսօրվա թեմային։ Գեղեցկությունը պետք է շեշտել մեյքափի լավագույն մասնագետների օգտությամբ։ Բյութի ֆաբրիկի բարձրակարգ մասնագետները թե Լոս Անջելեսում և թե Երևանում գիտեն, ինչպես շեշտել գեղեցկությունը և այն վերածել արվեստի։ Իմ խոսքի այս հատվածում ես կարող էի թվարկել բյութի ֆաբրիկի այն բոլոր առավելությունները, որոնք կան, բայց դա ես չեմ անի։ Դուք ինքներդ այցելեք ու համոզվեք։ Ի դեպ, բյութի ֆաբրիկում անց են կացվում նաև մեյքափի դասընթացներ։ Բյութի ֆաբրիկ գեղեցկությունը սահմաններ ունի, և այդ սահմաններ գծողը դու ես։ Ավտովթարի մեջ եք հայտնվել, անհանգստանալու կարիք չկա, պարզապես հիշեք այս հեռախոսահամարը 818-666-45-29 և իրավաբան Արման Գրիգորյանը տարիների փորձառությամբ կգա օգնության 818-666-45-29։ Elevated Living Realty անշարժ գույք գնել այսուհետ հնարավոր է դարձնել հաճելի, թակելով ընդամենը 1 դուր։ 15 տարվա աշխատանքային փորձ ունեցող մասնագետները կօգնեն գտնել անշարժ գույքն ու ձևակերպել վարկը։ Ի դեպ, նոտարական բոլոր ծառայությունները ևս կատարվում են տեղում։ Թակելով մեր դուրը, դուք կբացեք երազանքի ձեր տան դուրը։ Elevated Living Realty։ Վարսենիկի խոսքով հարազատները իրենից երես թեքեցին, քանի որ նա սիրում էր Հրաչին, սակայն նրանց միությունը երկար չտևեց։ Ես իրան սիրել եմ, շատ եմ սիրել, ամբողջ մարմինով փշակալեցի, ասի ես քոհերը կանիցեմ գբարձացնեմ, ու գնացի բռնացրեցի։ 2006 թվականին մահացավ Վարսենիկի և Հրաչի համատեղ աղջիկը, իսկ այսօր Վարսենիկի միակ օգնող ձեռքը նախկին ամուսնու ներկայիս կինն է։ 22 տարեկան երեխես մահացելա մենակ եմ եղել, ոչ մեկ տեր չի եղել, ես ինքս խաչել եմ, ես ինքս բերանը կապել եմ, ես ինքս լողացրել եմ, ամեն ինչը արել եմ։ Վստահելով մարդկանց 68-ամյա Վարսենիկը հայտնվեց իր խոսքերով խարդախության կիզակետում, որի մանրամասներն այսօր կքննարկենք երկրի թիվ 1 ток շոուի տաղավարում։ Ամուսնուս կինը կիսաբաց լուսամուտներից ներս։ 68-ամյա տիկին Վարսենիկը իր կյանքի պատմությամբ մեր տաղավարում է, Վարսենիկ Շուխյանն է այստեղ, դիմավորեք։ Բարեցի։ Ես իհարկե լսել էի, որ Հրաչերին չի կարելի չսիրել, բայց ոչ այդ աստիճան։ Շատ եմ սիրում ես, ես ժամանակին շատ սիրել եմ։ Ո՞նց եղավ, որ այդքան ուժեղ էր ու անտանելի է ձերը։ 72 թվին ծանոթացած Սևան հյուրանոցումն էի աշխատում, մամաս ընդեղ էր աշխատում։ Իմ կեսուրը եկավ, միշտ գալիս էր, գնում էր, այդտեղ աղջիկ, հա, ոչ։ Կեսուրը աղջիկներ էր բերում տանում։ Կեսարս էլ է, հա։ Կեսարս ինձ տեսավ ու հավանեց։ Ասեց մարիկիս, ասեց արպիկ են աղջիկով, ասեց իմ աղջիկսա, ասեց ես եկեք խնամի դարնանք էլի, ասեց ես չեմ կարա ասեմ, իրար տղ բերեք, թորդեն ան իրար, եթե կավանենք, կավանեն, չէ, չէ, հետո մամաս, որ տենց հետաք կրվեց, ինքը իմացա, որ ինքը ամուսնացածա, բացի առաջիկինը ու դուք որ երորդն էիք դառնալու։ Երկրորդ։ Երկրորդը։ Եվ որովհետև ինքը իր քերու աղջկաներ ուզե թորներ էին էլի։ Հա։ Ինչ որ չգիտեմ, չի ստացվեց, սերմերը չի ստացվել, բան, ոչ թե այտենց բան։ Կանխատեսելի էր, որովհետև արունակցական։ Հա, տենց էլ, ահա, տենց էլ բաժանվեց։ Եկավ ինձ ուզելու։ Մի անգամից եք սիրահարվելու դրա դեմ պայքար չունեիք։ Չէ, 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 այտենց ման ենք եկե, համարյա 2 ամիս ման եկանք, փետրվարի 11-ին եկան տեսնելու ու որոշեցինք, որ նշանվենք, իրանք ուզում էին հենց մի անգամից փախցնեին, նշտա, բայց ես չհամաձայնի, մամաս չհամաձայնվեց, ասեց հարսանիք պետք անենք, այտենց որոշեցին, մարտի 18-ին եկան տարան։ Հարսանիքով, ձեր ուզածին պես։ Հա, մեր ուզածի պես, որտև ես մինուճար էի, երկու եղբայր ունեի, մի քուր էինք։
Ներողություն։ Իսկ հայրիկի կերպարը տեսնելով, որ աղջիկներ էր տանում, բերում, չվախեցաք, որ տղան հայրիկին նման կլինի։ Ճիշտ ասած, գիտեք ինչ, հիմա չեմ կարող ասեմ, էլի, պրոստը ես իմ սիրեցի, չգիտեմ։ Իսկ հատկապես ինչը տեսքն էիք սիրում, բնավորությունը, որովհետև… Չէ, գիտեք ինքը, ինքը շատ լավ ազնավոր էր, ճիշտ է, մայրիկին էր լսում միշտ, ասենք, մայրիկը պտի ասեր, քնի վեր կաց, այդ ձև էլի։ Դուք այն փոխարինեցիք մայրիկին, ով ասում էր քնի վեր կաց։ Չէ, ես մեկ-մեկ ասում էր, ճիշտ է, քո մայրիկը տա, միշտ է մայրիկը, մնում է մայրիկ, դա նշանակություն է։ Ուղղակի գիտեք ինչ եմ, ներողություն շատ կարևոր է, այդ ինձ հեստը, որ դուք նկարագրեցիք, հա, ազգականների ամուսնություն։ Դա հիմա էլ է շոկային, առավել ևս այն ժամանակ էլ, այսինքն այդ պահը ձեր ընտանիքը ոնց հաղթահարեց, որ այդ տղամարդը ամուսնացել էր իր ազգականի հետ, դա ինձ հեստ է կոչվում։ Դա իրանց համար սովորական էր ազգականը։ Այսինքն միակ դեպքը չէր ընտանիքում։ Դա միակ դեպքը չէ։ Իրենց համար, այսինքն ում համար, իրենք ինչ էր։ Իրանց համար, ես հետո եմ իմացել։ Եթե իրենց համար սովորական էր ու ձեզ համար ձեր ընտանիքի անսովոր, պարոն Նուրիջանյանի հարցը դրան է վերաբերում, ինչպես է ձեր ընտանիքի համար, ում համար դա։ Իմ մայրիկս չէր ուզում, դա դեմ էր, միշտ դեմ են եղել, իմ մայրիկը, եղբայրը, քուրիկը, բան մորքույս… Որևէ մեկը կողմ չի եղել։ Ոչ մեկը չէին ուզում։ Իսկ դուք արդեն սիրահարված էիք մինչև ականջներից այդը։ Գիտեք ինչի, Հրաշյան, որովհետև 2000 ունեի տունը, Ռուսաստանում էին, ճիշտ է, բայց գալիս էին, մեր մոտ էին մնում, 2000 ունեի, դե միշտ էլ գիտեք, չէ, որ հարցները, չգիտեմ։ Չգիտեմ, չէ, մեկն ունենք տանը, շատ գոհ եմ։ Դե հիմա էտ է ռուսա ինքը, իմ հարցները երկուսները ռուս են, առաջ իմա համոյի կինը շատ լավն է, չտես լվացավ, բայց գրիշիկի կինը լավը չէր։ Եղբայրներն են ձեր։ Բայց տեսեք, դուք ասում եք նույնիսկ հեռավորության վրա եք ապրել, անկեղծ չհասկացա, թե ազգությունն ինչ խանգարող հանգամանք է եղել։ Կարճ ժամանակ անց ամուսնությունից դուք աղջիկ եք ունենում համատեղ։ Հա, համատեղ աղջիկ եմ ունենում։ Զոյան։ Զոյաս։ Իմ Զոյան չտեսնված երեխայա եղել ինձ համար։ Որպեսի չհուզվեք, եկեք Զոյայի մասին չխոսեմ այս պահին։ Զոյայի ծնունդից հետո ձեզ մոտ կարծես ամեն ինչ գլխի վայր շուռ եկավ։ Այո։ Ոնց եղավ։ Ես 9 կոպեկի համար ծեծ եմ կերել, 5 հղի եմ եղել, ծեծ եմ կերել 9 կոպեկի պամինդորի համար, գնացի սառնարարում եկալի, ոնց որ իմ սիրտը քաշեց, դրա համար ինձ ծեծել են։ Ով։ Դե տեքերս։ Արգելված էր։ Արգելված է, ես իրավունք չունեմ, հրաչիկը զանգում էր, ասում էր Վարսիկ Թոշակ, աշխատավարձ եմ ստացել, արի գնանք մարոժնի առնեմ կեր, բայց մամային չասես։ Այսինքն… Սուղ պայմաններում էին ապրում։ Շատ, շատ վատ էինք ապրել, շատ, ահավոր վատ ենք ապրել։ Իսկ տիկին Վարսենիկ, ընտանիքում ընդունված էր այդ բռնությունը, այսինքն… Միշտ է դա եղել է, դա իրանց մոտ եղել է։ Հրաչը ձեզ էր ծեցում, Հրաչի հայրը իր կնոջը, Հրաչի եղբայրն իր կնոջը, բոլորը ծեցում էին։ Տեքն անգամ ծեցել, չէ՞, պամիդորի համար ծեցել նա ծեցել։ Ես վերջը չհասկացա, Հրաչի ինչն էիք սիրում, որ այդ անմարդկային պայմաններում էիք։ Երեխեն կար, չգիտեմ, ես նախ երեխեն շատ էր սիրում Զոյաս հայիկին, շատ-շատ, նա առանց հայիկի կյանք չուներ։ Ինչքան ապրեց Զոյան հայիկի հետ, բայց… Երեք տարի։ Ինչպես ձեր բաժանումը տեղի ունեցավ Հրաչից։ Ոչ թե ոչ լոլիկների, ոչ ծեծի, ոչ… Ոչ մի բան, ես հիմա ձեզ ասեմ, ես պարնաստած էի տունը, հարևանուհիս եկավ, ասեց Վարսիկ, ասեց, ամուսինդ մանա գալի, ասին չանեմ մանա գալի, գալի, բայց այդ պահը ոնց որ իմ մեջ, չգիտեմ ինչ առաջացավ էլի, ասի ես պետի բարդացնեմ, եկա համասարան, այն վաղ մեզ փող էին տալի, երեխայի փող, եկա համասարան, ստացա իմ ամեն ինչը, հիմա ես ստացել եմ, տեսել եմ Հրաչիկը այն ծառերի տակ, այն… Ուրենիների տակ, իրար փաթաթված, համբուրելով իջնում էին,
մի պահ ես չհասկացա, ինչ կատարվեց, ինտես ասեցի հրաչիկնա, թե չէ, ասեց պասի պախկվեմ, պախկվեցի, տեսա հրաչնա, գնաց քիմիական ֆակուլտետը մտավ, ընդե այն վաղ համոն էր թևը կտած, մի հատ տղամարդ էր աշխատում, մոտեց ասի համոն, համոն ձեզ ասեց, ինչ ա Վարսիկ ջան, ասի այդ հրաչ, այդ տղեն ու այդ էտի, ասեց Սուսան ու հրաչը, ասեցի հա, ասեցի սա 4 տարի իրար հետ ման են գալի, ասի ոնց անեմ, կվրա ծերկությունը իմանանք էլի։ Իսկ դուք ոքանի տարվա ամուսիններ էիք։ Արդեն 82 թվին ամուսնացել եմ, 3 տարի։ Այսինքն մինչև ձեզ է եղել այդ կինը նույնիսկ։ Ընկներեք մի հարց էլի, դուք որ ասում եք տեսակ ձեր ամուսնուն սիրուհու հետ, ոչ մի բան չարեցիք, չմոտեցաք։ Չէ, դե ինչ մոտենայի։ Իմ առաջին ռեակցիան պետք է լիներ գնարարասեր, ես ինչ ես անում, հրաշք։ Դե չէ, դե լսեք, ես ձեզ ասեցի։ Երբ որ դու տանը ծեծ ես ուտում, այդ կինը հոգեբանություն, այդ կնոջ հոգեբանությունը արդյոք այդ րոպեին կհամարցակի մոտենա։ Ես էլ հարցնում եմ հրաչի ինչն էր սիրում, ինչու՞ հիմա պարշի, հիմա մի հատ պարզվում է դավաճանում է։ Ինձ ինքը պահելա շատ լավ, բայց թաքուն, մորից թաքուն, մենք դուրս ենք կերել ենք ամեն ինչը մորից թաքուն, ինձ սոկի համա այդ… Դուք երեխա չէիք է իր համար, դուք իր կինն էիք, ով նաև պետք է այդ ընտանիքում ապահովության զգացում ուներ, այլ ոչ թե ձեր ձեռքից բռներ տանելիք, որտեղ հացուտելու։ Ձեր տանն էլ էր ընդուված այդպես, որ սնունդի համար կարելի է ծեր ուտել։ Չէ, սնունդի համար չէ, ես պտի ասենք ուզում ենք հաց ուտելու, պտի երբ որ իրանք ուտեին, նոր մենք են նստել։ Լավ, վերադառնանք համոյին, ով ձեզ հիմնական ինֆորմացիայի աղբյուրն էր տալիս, ումից պարզեցիք, որ 4 տարվա սիրեկանները էին, հետո ինչ ասեց համոն ձեզ, օգնեց ինչ-որ մի բանով։ Հա, օգնեց, ինձ հասցեն տվեց, ես գնացի Հանակացարանի համալսարանի մասիվ ու բարձրացա 3-րդ հարկ, զանգը տվեցի, տիկին Սուսանան դուրս եկավ, ասի բարև ձեզ, ասեց բարև ձեզ։ Ու թե ինչ եղավ հետո, մենք կլսենք դադարից հետո, սա կիսաբաց լուսամուտներն է, հեռումի գնացեք։ Բյութի ֆաբրիկն արվեստանոց է, գեղեցկություն ստեղծելու արվեստանոց։ Միջազգային ճանաչում ունեցող Աշխեն Կոստանդյանն ու իր թիմը գիտեն ինչպես գեղեցկությունը վերածել արվեստի։ Բյութի ֆաբրիկում առօրյան վերածում են գեղեցկության։ Դիմահարդարում ու վարսահարդարում, որին գնահատական կտան ոչ միայն ձեզ հանդիպողներն, այլև ոլորտի ամենախիստ մասնագետները։ Բյութի ֆաբրիկ։ Elevated Living Realty. Մեր 15 տարվա փորձը կօգնի ձեզ բացել երազանքների տանդուրը։ Փորձառու մասնագետները կգտնեն տունը և կձևակերպեն լոնը շուկայում լավագույն պայմաններով։ Նոտարական բոլոր ծառայությունները ևս կատարվում են տեղում։ Elevated Living Realty. Մեր մասնագետները կտրամադրեն նաև խորհրդատվություն թաքսերի ձևակերպման հարցում։ Թակելով մեր դուրը, դուք կբացեք ձեր երազանքների տանդուրը։ Elevated Living Realty. Միացեք Հրաչ Մուրադյանին սոց ցանցերում, հետևեք Հրաչ Մուրադյանի անձնական կյանքին և տեսեք եթերից դուրս իրական կադրեր, որոնք տեղի են ունենում կիսաբաց լուսամուտների նկարահանման հրապարակում, բացառիկ լուսանկարներ և տեսանյութեր, Հրաչ Մուրադյանը Instagram-ում, Հրաչ Մուրադյանը Facebook-ում, Հրաչ Մուրադյանը TikTok-ում, գրեք, քննարկեք, խոսեք ու առաջինը տեսեք այն, ինչը Հրաչ Մուրադյանն է պատմում իր մասին, Հրաչ Մուրադյանի կյանքը կիսաբաց Սաբաց լուսամուտներից ներս ու դուրս։ Վարսենիկը և նրա ամուսնու կինը այսօր երկրի թիվ 1 թոքշոուի ուշադրության կենտրոնում են։ Մենք վերադառնում ենք հեռուստատեսային տաղավար, հիշեցնելով ձեզ այն մասին, որ թիկին Վարսենիկին դուք հնարավորություն ունեք օգնելու այցելելով մեր պաշտոնական կայք, kisabatslusamutner.com կատարելու համար առցանց նվիրատվություն, կամ կարող եք կապվել խմբագրություն զանգարելով մեզ +374 93 49 33 17։ Իդեպ հեռախոսը համար է հասանելի է նաև Viber և WhatsApp հավելվածներում։ Տիկին Վարսենիկ, ես ձեզ ընդհատեցի ճիշտ այն ժամանակ, երբ դուք թակեցիք ամուսնու սիրուհու դուռը։ Ինչ տեղի ունեցավ հետո։
Ինչ տեղի ունեցավ, այդ չեմ պատկերացնում, ինչ կատարվեց ինձ հետ։ Ինձ հայուեց, քումերը, քուհերը, ասի քումերն է, քուհերն էլ քեզ էլ, թողի դուրս եկա։ Սպասի, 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 ասի չեմ սպասի։ Եկա նստա տաքսի, մի ահավոր վիճակ էր իմ մոտ։ Հիմա եկել եմ տուն, չեմ կարողանում երեխուն կերակրեմ, ամբողջ ուղեղս, ուշքս, միտքս ընդեղա։ Ուշեմ, այդ օրը չեկավ տուն։ Հայոյողը ձեր ամուսինն էր։ Հա, հա։ Ամուսինն էր ընդեղ։ Հա։ Հայոյողը իմ ամուսինն էր, կինն էլ ասեց, բա որ քու կինն ա, բա ես ինչն եմ, ասի դու երևի իր երրորդ կինն ես, ինչ։ Ասեցիք, որ ամուսինը չեկավ այդ օրը։ Չեկավ տուն, այդ գիշեր չեկավ տուն։ Էքսի օրը առավոտյան եկավ, երեկոյան եկավ, եկավ կեսուրս ասեց, խան, տիկին վարսիկ ասեց, այդ հանգիս քնել ես, ամուսինը չկա, ուրա, ասի եսի չի մանամ, հեսա գգայելի մի տեղից։ Այսինքն չէիք պատմել ինչ է տեղ ունեցա։ Չէ, ես չէի ասե։ Ձեր համատեղ կյանքում, դա առաջի դեպք էր, որ ամուսինը գիշերը բացակայում էր տանը։ Չէ, միշտ էլ էտենց եղել ա, խմած եկել ա, ինձ ծեծել ա, ես չեմ պատկերացրել, որ ինքը կարող ա ուրիշին սիրի։ Իսկ եղել ա գիշերներ, որ տուն չի եղել։ Չէ, էտենց բան չի եղել։ Սուսաննայի հետ, այսինքն եղել են նրանք սիրեկաններ, հանդիպել են օրվա ընթացքում, գիշերը չի, գիշերը ձեր ծոցն է քնել, ոնց հասկանում եմ։ Հա, գիշերը իմ ծոցն է քնել, ցերեկ իր հետ համասարանում։ Ահա, ինչ որոշեցիք անել դուք դրանից հետո։ Դե հիմա ես որոշեցի, ասեցի, որ եկավ այդ բանը երեկոյան, որ եկավ ժամը 12-ին խմած վիճակում, մայրիկին հարցում եմ, եկա սենց այնց, մայրիկ ջան, ասեց, դե մի հատ շավշադեցի Վարդուշկա, Զոյա, Վարսիկ, ասեց, արի, արի, հերը թաղեմ, արի, գնանք, էսա, քու երեխեն էսը, քու իննա։ Այսինքն ձեր ամուսինը չէր ճանաչում։ Այնքան խմած ա եղել, որ ինձ չի ճանաչի։ Հրաժան, իրա ինքը ինքնա, որ էր, էլ ինքնում էր տենց, խվելուց հետո կորցնում էր իրան։ Սպիտակ տենդ ուներ։ Հա, հա։ Որոշել եք բաժանվել, ոնց հասկանում եմ։ Հա, դա ի՞նչ անի, Հրաշ ջան, որովհետև ինձ եկավ ասեց… Ես չգիտեմ, որոշում եք… Հրաշ ջան, եկավ ասեց, արի գնանք Կիսլավոց, փախնենք գնանք Կիսլավոց, էլ երեխայիդ վերցնենք գնանք Կիսլավոց։ Ես մայրիկ ունեի, հիվանդ էր մայրիկս, այդ վաղ ինքը շաքարով հիվանդ կին էր։ Ես իմ մորը ոնց թողնեի գնայի, երկու եղբայրներս Ռուսաստանի… Այսինքն այն, որ ձեզ դավաճանել էր, այն, որ ձեզ անարգում էր, դուք մի կողմ եք դնում, դուք պատրաստ էիք այդ տղամարդու հետ շարունակել, բայց խանգարող հանգամանքը մայրիկն էր եւ նրա առողջական խնդիրները, որ չհամաձայնեցիք գնալ Կիսլավոց։ Ես իր էլի չէի համաձայնի, որտեղ ինքը շատ ահավոր ծեծ ուներ։ Իմ 30 ամյակին իմ մայրիկը օժտեց բերեց, ինձ այդ վախտներ ուզում մայրիկս ինձ տաներ։ Նույնիսկ խնդրել եմ, աղաչել եմ, պաղատել եմ, ասել եմ, մամա ջան, ցավը տանեմ։ Ինչով հիշվեց ձեր 30 ամյակը, բայց շատ ահավոր վիճակով, ծեծելով։ Ինչ որ տարբեր էր ծեծ այդ օրը։ Դե հիմա քացիների տակ ծեծերով կապեց, ովշեմ մի ահավոր վիճակ է։ Ես թաքցրել եմ մորս, շատ վաղ եղել է ծեծել, աշկես կապտած գնացել եմ, խապել եմ, ասել եմ գարդրոբի թե մեղնգե։ Դե չէի ուզում, էլ ամեն բան չէի ուզում մայրիկիս ասեմ, հետո գիտեք ինչի պտաղ։ Իսկ այդ օրը ինչ եղավ, որ այդքան առանձնահատուկ էր, որ չկարողացաք ասել, որ պահարանի վրայից եք ընկել։ Դե այդ վաղտ ես հղի է, ճիշտ ասած Զոյիկիցս համ կերակրում էի, համնացի հղի։ Ես 4 ամսական է, ես մնացել էի երեխով, բայց չէի իմանում։ Եկա ասեցի կեսուրիս, ասի մամա, ես երեխով եմ, հա։ Վերջը Զոյա չէր նստում գարշող, Սորով նստացրի գաշոկ, երեխը լացեց, փախավ։ Հրաչ եկավ, քացով տվեց, մեջքիս, հենց տեղնուտեղ է վիժեցի երեխուն, ովշեմ, մի ահավոր սոսկալի բան եղա դե հիմա, ինչ ասեմ, իմ կյանքը այդ վիճակով ես էլի լռել եմ, ասել եմ ոչինչ, ոչինչ, կարող ա ուղղվի, կարող ա ուղղվի, չգիտեմ, նախ տարիքս մեծ էր, 29 տարի։ Դա ձեր 30 ամյակի օրն է եղել ամբողջը։ Այո, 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 չէ։ Էդի միջև 30 լինելը։ Իսկ 30 ամյակը ինչով հիշա։ 30 ամյակով էլ ահավոր վիճակ էր, ասի հրաչ բոլա էլ խմեց բավական այլ ամոթա, մոր քրանքը սաղ մեր տուն են, մանավատ որ դեմ են, չեն ուզե քեզ բան, էլի բոլա խմեց, ինչ ես քեզ ցույց տալի։ Ոշեմ, այ մորքույս աղջկա երեխեքը երկու երեխաներ վախից փախան մտան հարևանի տուն։ Ոշեմ, մի ահավոր վիճակ էր։ Լուսրեն, կախվեց, գցեց, ջարդեց,
Լուսնեն քարծես ջարդեց, ծաղկաման ունեի խրուստալից, քծես ջարդեց։ Ձեր գլխին։ Իմ գլխին չէ, ուզում էր իմ գլխին, բայց չկարացավ, ես փախցրեցի։ Դուք հիմա գունավոր պատմեք մի հատ սարսափելի տեսարան, որում դուք ինքնակամ ապրել եք, ու ես հիմա եմ հասկանում, ինչի էր պարոն Նուրիջանյանն անընդհատ հարցնում, ինչն էիք սիրում այդ տղամարդու։ Դե գիտեք ինչ, ոնց որ չեմ անում, էլ ինչ ասեմ, հրաշալի։ Ես վախենում եմ պատմությունը հետոն լսել, հա, չգիտեմ, երևի ճիշտ կլինի անցնեք ամուսնալուծանը, որովհետև տեսեք, տիկին Վարսիկ, մեզ նայում են շատ երիտասարդ աղջիկներ, ինցեստ, դավաճանություն, հարբեցողություն, ծեծ, չծնված երեխա, որն է եղել ձեր այն համբերության բաժակի վերջին։ Երեխայիս խաթուր եմ համբերել, ամեն ինչը Զոյայիս համար, ասել եմ Զոյաս, եթիպ չմնա Զոյաս, Զոյան ուզում է ստեղ պապա ունենար, Զոյան դուր էր գալիս այդպիսի պապա։ Շատ է սիրում Զոյան, շատ։ Բայց Զոյան երեխայիս չէ հասկանում, դու դիքի Վարսենիկ, սա բայց ավելի շատ ձեր պրոյեկցիաներն է, որ երեխան էր սիրում, միգուցե դա դուք էիք ավելի շատ ուզում այդպես լիներ։ Գիտեք, ասում էր դուրս գալիս է, հա, որ հարբած պապան։ Դե գիտեք ինչ, գալիս հայր մամային ծեծումը։ Չէ, գալիս ծեծում էր պապա մամային մի ծեծի, խնդրում է մամային մի ծեծի, էլի պապա, բայց էլի նա ծեծում էր, դրա համար էլ սերալն էր, պապա։ Ինչով ավարտվեց ձեր այս կրքոտ սիրո պատմությունը։ Տվի բաժանվեցի։ Եվ այսօր տիկին Վարսենիկն ապրում է իր փոխնակի հետ, ամուսնու կնոջ հետ, հարևանությամբ, ում հետ մենք հանդիպել ենք։ Տիկին Սուսաննան պատմեց նաև իր և ձեր ամուսնությունների մասին, եկեք եսպես ասեմ, նայենք էկրանին։ Ինքը իմ ամուսնու առաջիկինն է։ Առաջի թե երկրորդն է։ Երկրորդ եսը։ Դա ինչ շատին է։ Այնի հեջ։ Այնի հեջ։ Չի ասում էր։ Գրանցում չուներ, ինքը հանրակացարան էր ապրում, միասին որ ապրում կոմունալ։ Հա, այտենց հանեցին հարևանի գրանցում չուներ, եկավ ստեղ, կես առս խղճած, այդ մի սենակը տվեց, ասեց ապրի, քանի որ իր աղջիկը կես առս թորնը, ասինք ամուսնուս աղջիկն է։ Հետո չի գիտեմ ամուսնացավ մի հատ պապիկի հետ, ամուսին որ մահացավ, բնականաբար երեխաներ չվայեցին, ուղարկեց ստեղ, իմ ատունը փլված, անլուսամուտ, անջուր, անկոմունալ, այտենց այդ մի քրչոտ սենյակում ապրում ամենակ։ Ամուսնուսը Ավտովթարի մեջ եք հայտնվել, անհանգստանալու կարիք չկա, պարզապես հիշեք այս հեռախոսահամարը 818-666-45-29 և իրավաբան Արման Գրիգորյանը տարիների փորձառությամբ կգա օգնության 818-666-45-29։ Մենք իրա հետ շատ լավ ենք եղել։ Դուք ապրում եք հիմա ամուսնու հայրական տանը մի հատվածում, ոչ հասկանում եմ։ Չէ, հա, կեսրայրի տան մեջ եմ ապրում, մի անկյունում։ Որը կեսրայրն է ձեզ տվել։ Իսկ ինչ այլ տղամարդու մասին հիշատակում արեք։ Հիմա ես ձեզ ասեմ, միջև երեխաս, որ մահացավ, իմ Զինա անունով կին կար, ասեց Վարս, ասեց արի ամուսնացի, որտեղ ես շատ դժվար տարա երեխայիս մահը, շատ, ահավոր, ես պատկերացնում, չէի պատկերացնում, մեկ-մեկ ասում է գնա իմ ինձի կցվեմ, կցեմ մոստիտ, ու մեկ էլ մտածում էի, ասում էի, ում հա, ինչ պտի մտածենք, ասեց, ես իմ ինչա, ոչ եմ, Զինան իմ հարևանն է, համ իմ հարսանիքի քավորն է եղել հարևանիս, համեն իմ ամուսնու քեռու կինն է։ Ասես Վարսիկ, սենց Զովունը մի հատ լավ քեռու տղա ունեմ, արի կամ տեսնեմ քեզ բան։ Ասի Զինա ջան, իմ հալայի երեխը նոր է մահացել, ես հիմա միտք չունեմ ամուսնանամ, որովհետև ես չեմ որոշել դեր, ասեցի, հալա չգիտեմ։ Հետո երեխայիս տարին տվեցի, այն վաղ աշխատում էի ռեստորանում, 2004 թվից ես աշխատել եմ այնտեղ։ Հետո ես տարին տվեցի պրծա, եկավ նորից ասեց Վարսիկ, արի ամուսնանանք, ճիշտ է, մեր մորքուրիս աղջիկ եքը, մորքուրիս տղեն, եղբայրս համաձայն չէր էլի, որտեղ ինձնից մեծ էր, համարյա 10 տարով մեծ էր, հա, որ հայրիկը մահացավ, միջև մահանալը, երեխաները խոսք էին տալի, որ մենք ձեզ կպահենք, հետո որ հայրիկը մահացավ, չպահեցին։ Ինչքան ապրեցիք համատեղ։ Համատեղ
որ հարիկը մնա, 10 տարի ապրել եմ։ 10 տարի համատեղ եք ապրել։ Ճիշտ հասկացա, դուք գնացել եք Սկեսրայրից այդ տարածքը խնդրել եք, ինչ որ շրջան այնտեղ եք ապրել, հետո երբ որ հայրիկի հետ հանդիպել եք, 10 տարի ապրել եք, հետո նորից վերադարձել եք այնտեղ, որտեղ հիմա եք։ Հիմա եմ ապրում։ Ձեր ամուսնու նախկին կնոջ մոտ։ Հիմա ներերություն պիտի խնդրեմ մինչև թեման բացելը, որքան հնարավոր էր հետաձգում էի այդ զրույցը ձեր աղջկա մահվան վերաբերյալ։ 22 տարեկանում ինչից է մահացել։ Շաքարից։ Ուրեմն ես իրան պահել եմ չտեսնված օր, ամեն ինչ, ինչ ուզելա ես առել եմ, ատնաս չեմ արել։ 6 տարեկանից տարած դպրոց, ինքը սովորում էր բան 171 դպրոցը Հալավեջանի վրա։ Մանկապարտեզն է գնում էր անգլերեն լեզվով թեքումով։ Հետո 6 տարեկան, որ տարա անալիզները տվեցի, շատ մաքուր, ամեն ինչը նորմալ։ Մեկը տենա մետ երեխեն դասի չի ուզում գնա, չի ուզում սովորի, չի ուզում, մամա չեմ ուզում, մամա չեմ ուզում, մամա չեմ ուզում, այ բալաջանի չապաճարը, մամա չեմ կարում, քունս տանումա, քունս տանումա, այ մա տես երեխեն գնալով, հա, նիհարմա, 13 կիլո սեկտեմբերի 1-ից միջև 10-ը, մահաց, բա, նիհարեց, հա, նիհարեց։ Ես չեմ ուզում, որ դուք երկրորդ անգամ նույն ապրումներն ապրեք, մեր նկարահանման ժամանակ հիշել եք դստերը, թերթել, նկարները, որոնք ունեք ձեռքի տակ։ Մենք հնարավորություն ունենք այսօր դիտելու այդ տեսանյութը ավելորդ անգամ նույն ստրեսին ձեզ չենթարկելով, եկեք նայենք։ Շատ խելոք երեխա է, շատ, չտեսնված խելոք է, լուբոյ տեղ, որտեղ ասես տարել եմ, բերանը պտտվելա տարել եմ, միջև բանի մոտ, Վազգենի մոտ տարել եմ, հասցրել եմ, այն շանդուկ, ոնց աշուն իրա ձախքն բռնե տարել եմ, ես իմ տուն տեղը ծաղթապել եմ, ոսկեղեն, շաղ ամեն ինչը ծաղել եմ իրա համար, որ ես իրան պրկեմ, բայց չի կարողացա պրկեմ։ Դպրոց գնում է, 71 դպրոցն է գնում Ալավեջանի վրա, ընտիր, սովորող, իրա դասատուն է սաղսրում են, ասմ են, մամա ինչ կն ինձի տար, իվա բանական տու էլ է համասարանը սովորում, ասի բալես մաման հնարավորություն չունի ցավը տանեմ։ Ես իրա պապան ու աղջիկնա իրար հետ, հրաչին ու իրա աղջիկը, շատ է սիրում հորը, շատ, մի օր եկա գործից տուն, եկա տեսա նստած հորը հաց հա տալիս, նոր թուփը դուրս էր եկել դոլմա էր փաթաթե, ինձ տեսան վախից կարմրեց ու թողեցի, ես սուսուփուս դուրս եկա, եկավ մամա, ասի ջանա, հո չես ջղայնանա պապային բերել, ասի բալես, դու քո պապայի հետ լավ եղեք, բալես, այսօր ես կամ վաղը չկամ։ Ավտովթարի դեպքում խուճապի մատնվելու փոխարեն դիմեք իրավաբան Արման Գրիգորյանին։ Փորձառություն, գործի բազմակողմանի իմացություն, բազմաթիվ շահած գործեր։ Իրավաբան Արման Գրիգորյան 818-666-4529։ Ես չէ իմանում, որ իմ երեխեն գետա, ենեք ես հետ այլ։ Պաստորեն հայրը շարունակում էր շփվել դստեր հետ։ Հա, սիրում էր։ Շփվում էր, թե նաև օգնում էր, մաստակցում էր։ Ոչ, օգնել չէ, չէ, օգնել սուտ կլինի։ Հրաչի ջան, ուրեմն ինքը ստանում էր ալումենտ։ Ես որ եկա, եկա իմ 10-ը դասանը տե վերջացավ, 8-ի դասանից ես եկա տեղ, փոսի գայ, եկա տուն, բա մամ, ասի ջանա, մի բան ասեմ, հո չես ճղանանա, ասա, ասեցի, ասա, բալեն, ինչ կնի, արի պապային ասենք ալումենտը չտա էլի, մեղկա, չի կարողանում իրա երեխեքին պահի, ասի բալեն, ոնց կուզես, ոնց կասես, որովհետև հրաչ ինքը շատ ջղայն երեխա էր էլի, եթե ես ասեի չէ, նա պիտի իր ասածը աներ, պիտի չլսեր ինձ։ Իսկ դուք որպես մայր նրա դաստիարակության մեջ չեք բացատրում, որ այն ինչ որ նա պահանջում է, ձեզ համար ավել դժվարություն է ստեղծելու նրա որոշակի կենցաղային անհրաժեշտություններն ապահովելու համար։ Հրաչ ջան, գիտեր, որ մաման էշ շատ կներես, կոպիտ պիտի ասեմ, Եսի պես աշխատում է 7 տեղ, 7 տեղ ես աշխատել եմ, այդ իրա ունեց պահել եմ, համասարանում աշխատում էի
հայ էլեկտրոնախագիծ աշխատում էի, Սևան հյուրանոցում աշխատում էի, բանի մոտ, Վայրանի մոտ աշխատում էի։ Տիկին Վարսիկ ջան, չեմ ուզում, որ մի անգամ նույնպես մեղքի զգացում ունենաք երեխայի հիվանդության հետ կապված, բայց գոնե հիմա գիտակցում եք եւ դուք եւ գուցե հեռուստադիտողին էլ օգտակար կլինի, որ այդպիսի հիվանդության պատճառներից մեկը այդպիսի հայրիկն է, որ փոքր տարիքից երեխային անընդհատ դրել այն վիճակի մեջ, որ երեխան զգացել է վախ, սարսափ, ստրես, եւ այդ հիվանդության պատճառները մեզ հայտնի են։ Նա չի կարող լինել հենց այնպես։ Եթե երեխայի հայրիկն այդպեսին չլներ, գուցե երեխան հիմա ձեր կողքին լիներ։ Դրա համար հարգելի աղջիկներ, հարգելի աղջիկներ, երբ որ ձեր համար ամուսին եք ընտրում, հիշեք, որ դուք մեխանիկորեն ընտրում եք հայր ձեր երեխաների համար։ Եվ նման դեպքերում պետք չի վարանել եւ վախենալ ամուսնալուծությունից, մտածելով, որ երեխան կմնա առանց ծնողի, որովհետեւ երեխան ավելի լավ է մնալ այդ պահին մոր կողքին կամ հոր կողքին, կարևոր չի, շփվի երկրորդ ծնողի հետ, բայց այդ բռնությանը ամեն օր ներկա չգտնվի։ Բայց ի ուրախություն բոլորիս կարող եմ նշել փաստերը, որ հիմա մեր աղջիկները ավելի խելացի են, չեն վախենում ամուսնալուծությունից բացարձակապես, եւ ինչ որտեղ ճիշտ էլ անում են, քանի որ իրենք կրթված են, կայացած են, կարողանում են ընտանիք պահել։ Այս կնոջ դեպքում ինքը նշում է, չի՞ ամեն անգամ, որ ես չէի կարողանում, ես չէի, իսկ հիմա մեր աղջիկները ավելի կայացած են։ Եթե համաձայն չեմ ձեզ հետ բացարձակ, շփում ունեք ինչ որ խումբ աղջիկների հետ, ես էլ ճիշտ հակառակը կարող եմ ասել, որ այստեղ հայտնված աղջիկներն ամեն դեպքում վարանում են դա անելու։ Այստեղ հայտնվածը չէ, ես ի նկատի ունեմ այստեղ հայտնված, ընդհանրապես տենդենցիա է։ Այստեղ հայտնվածը դա մեր հասարակությունն է։ Մենք ենք բոլորս։ Հասարակության մեծամասնությունը դեռ շարունակում է նույն տաբուացված հասարակ։ Որ տեսնում են հիմա աղջիկները մեր, երբ որ տեսնում են բռնություն, ըստ դատական պրակտիկայի ամուսնալուծությունների, հա, թե յուրաքանչյուր իրավաբանի, թե առհասարակ դատարանների, պատկերացրեք, այո, շատ մեծ տենդենս կա, սակայն Տինկին Թարխանյան, ես կարծում եմ դա մյուս ծայրահեղությունն է, հա, այսինքն դա իմ կարծիքով, հատկապես որ ես պրակտիկայում տեսնում եմ, ինչ աննշան պատճառները կարող են կանայք ճոխացնել, եթե այս դեպքում կանանցից են խոսում, դա իմ կարծիքով եւս ընդունելի չի։ Ուղղակի այս դեպքում կնոջ մոտ, գիտեք, կնոջ կյանքը անձնական ու ընդհանրապես շատ անտրամաբանական է ընթացել։ Ես ձեր պատմածից, Տիկին Վարսիկ, որևէ տրամաբանություն ձեր քայլերում չտեսա, սակայն աղջկա հետ կապված դեպքը դա շատ մեծ ողբերգություն է, որը որ մարդու կյանքում կարելի, որի համար համենայն դեպքում ես չեմ կարծում, որ ինքը որևէ ձև կարող է, չգիտեմ, մեղ կամ պատասխանատվություն ունենալ նման դաժան հիվանդությունից, անկախ նրանից դա եղել է ստրեսից, եղել է հոր գենետիկայից, ով խմող էր, կամ առհասարակ ինչ որ պատճառից, հա, շաքարային դիաբետը դա այն հիվանդությունն է։ Ձեր մայրն էլ է ունեցել, այսինքն ցավոք սրտի, դա ձեր կյանքի ամենամեծ աղետը հենց դա է, ուղղակի մենք քննարկում ենք ընդհանուր, որպեսզի ձեր օրինակը մյուս մասով, հա, ուրիշներին ծառայի, լավ օրինակ, դուք ճիշտ հասկացեք մեզ։ Փոքրիկ ակնարկ, դուք հիմա խոսում եք ամուսնալուծությունների թվի բարձրացումից։ Ինչ ժամանակահատվածի հետ են դա համեմատում, ես չգիտեմ, բայց միևնույն ժամանակ մի ակնարկ պարզապես, հա, հիշեք, որ ժամանակին մարդիկ ամուսնություն էին անվանում այն, որ պարզապես սկսում էին իրար հետ ապրել, եւ անհրաժեշտություն չկար օրենքին դիմելու բաժանության առումով, որովհետեւ չկար օրենքով հաստատված ամուսնության փաստը։ Հիմա մեր եթերում փոքրիկ դադար, որից հետո մենք կվերադառնանք Տիկին Վարսենիկի ներկայիս օրերին, որոնք նա անց է կացնում նախկին ամուսնու վերջին կնոջ կողքին։ Գեղեցկությունը պետք է շեշտել մեյքափի լավագույն մասնագետների օգտությամբ։ Բյութի ֆաբրիկի բարձրակարգ մասնագետները թե Լոս Անջելեսում եւ թե Երևանում գիտեն ինչպես շեշտել գեղեցկությունը եւ այն վերածել արվեստի։ Իմ խոսքի այս հատվածում ես կարող եի թվարկել բյութի ֆաբրիկի այն բոլոր առավելությունները, որոնք կան, բայց դա ես չեմ անի։ Դուք ինքներդ այցելեք ու համոզվեք։ Իդեպ բյութի ֆաբրիկում անց են կացվում նաև մեյքափի դասընթացներ։ Բյութի ֆաբրիկ գեղեցկությունը սահմաններ ունի, եւ այդ սահմաններ գծողը դու ես։ Անհաջող ամուսնությունից հետո Տիկին Վարսենիկը կորցրեց նաև 22 ամյա դստերը, որից հետո նրանից հրաժարվեցին գրեթե բոլոր հարազատները։ Ինչու՞, փորձում ենք հասկանալ հիմա։ Սա կիսաբաց լուսամուտներն է Տիկին Վարսենիկին օգնելու համար,
Եթե ցանկություն ունեք, կարող եք օգտագործել մեզ հետ կապի երկու միջոց. Նախ եւ առաջ զանգ արեք խմբագրություն +374 93 49 33 17 կամ պարզապես այցելեք մեր պաշտոնական կայք կատարելու համար առցանց տվյալատվություն kisabats.lusamutner.com. Վարսենիկի չստացված հարաբերությունների եւ մերժված լինելու վերաբերյալ բարեկամների կողմից մեզ նրա հարազատներից մեկը պատմեց. Մորաքրոջ աղջիկը Ռիպսիմե Մինասյանն է եթերում։ Ես իրան ասում եի անընդհատ, մենք դրա համար ընդհարվել ենք։ Ամուսնու ժամանակ էլ չլսեցին, շատ մեծահասակ մարդ էր գնաց։ Այդ ժամանակ էլ փոխանակ եղբայրը օգնում էր իրան, որ ինքը իր տունը վերանորոգեր իր այդ բունը։ Ինքն էլ այդ գումարները ծախսեց իր ամուսնու, մեծահասակ ամուսնու տունը վերանորոգեր։ Հետո էլ իրան կոպիտ ասած վռնդեցին այնտեղից, երբ որ մահացավ այդ մարդը։ Այնտեղ ոչ մի կարգավիճակ չուներ։ Ինքն անընդհատ խաբելա։ Խաբելա բառից լայն իմաստով։ Ես անընդհատ արել եմ, որ ինքը լավ լինի եղբայրը։ Փողերը ուղարկելա, որ ինքը իր տունը վերանորոգի, ինքը խաբելա իմ հաշվով, իմ հաշվին ա ուղարկել եղբայրը, գումարներ բավականին, որ ինձ էլ խնդրելա, որ ես տամ իրան, որ ինքը նորմալ օգտագործի։ Էլի մինչև վերջ է խաբում, ասում ես տունը սարքում եմ, տանիքը սարքում եմ, դա անում եմ, նա անում եմ, հեսա կտեսնես կանեմ, իրանից ուզում եք ասեք, ես շատ խիստ վիրավորված եմ, ու այդպես էլ ձեզանից իմացա փաստորեն ոչինչ դեռ չի արել եւ ապրում է այդ խայտառակ վիճակում, որ սկիզբ կարանտումի։ Ինչու է եղել այդ ստի շարանը, տիկին Վարսենիկ։ Ինչու եք ձեր ստիպված եղել կամ ինչու եք ընտրել ձեր հարազատներին խաբելու միջոցը։ Դե մա ես ձեզ ասեմ, ինքը որ ասում է ստա իմ տունը սարքի, սարքեմ նոր քո տունը կսարքեմ, այտենց խաբեց ինձ։ Ճիշտ ասած հիմա ես ասեմ ձեզ, ես չտվեցի իր թորանը Հարութին, մի օր զանգեց ինձ այդ իմ հարևանուհին զանգեց, բավարսիկ ասեց, Հարութը քո ի՞նչն է։ Ասի մայիսի թորնա իմ թորս է։ Մայիսը նույն հայրիկն է։ Հա։ Ասեցի բանա։ Իմ թորնա ինչ ա եղել, բա ասեց 2000 դոլարով տունը ուզում ա ծախի, կարաս գաս մոտ։ Հելա գնա եկա, հելա եկա, բա ասեց 2000 դոլարով տունը ծախում ա։ Համաձայն ես, ասի չէ, 2000 դոլարով որ ծախում ա, բա ես ուր եմ եթալում անամ։ Բա ես ո՞ դեպքում։ Իրավունք ունեք այդ տան վրա։ Հա համասեփական հատերը եք ինչ իրավունք ունեք։ Չէ, ես այդ վարձակալ ես եմ եղել։ Իր տունն էր, բայց այդ բայց իմ հարցը բացարձակ այլ առնչություն ուներ թեմային։ Ինչու էիք դուք խափում ձեր հարազատներին։ Եղբորը, որը ձեզ փորձել է աջակցել։ Մորաքրոջ աղջիկ կանոն։ Հավատում եի Հրաչ ջան, հավատում եի մարդկանց, որտեղ շատ-շատ եմ հավատացել։ Շատերին եմ հավատացել, հիմա փոքր։ Տիկին Վարսենիկ, ինձ կասեք, այլ քանի հոգու եք հավատացել, որոնք ձեզ համար միայն խնդիրներ են ստեղծել։ Մի հատ համասարանում աշխատում էի, թագուի էր, գրադարանում էր աշխատում, եկավ ասեց Վարս, ասեց ընկերուհիս երեխեն ծանր հղիություն ա տանում, թող բան, թունավոր հղիություն, նոր երեխաս մահացել էր, ասի դե բան կտաս պասպորտը տանեմ, ես չպատկերացի, որ տենց նագլություն կանեն, որտեղ շատ մոտիկ եմ եղել, մոտիկ, չգիտեմ ինչ ձևի ասեմ, ոնց որ քուրիկը, այդ ձևի մոտիկ եմ եղել, իմ տանը կերել են, իմ տանը քնել ա, այդ թագուի չելածը, որ խաբեց մեզի, իմ գերուիս, խաբեց մեզի, հա, վերջը, ասի կտամ ինչը, դու պարզվեց, տեսա մի ամիս չի մուծում նամակ եկավ, երկու ամիսը չի մուծում նամակ եկավ, երեք ինչ ինչ նպատակներով էր ձեր անձնագիրը օգտագործվել։ Հեռախոսներ։ Եվ ինչ գումարի մասին է խոսքը։ Մեկը 100,000 ա, մեկը 200,000 ա, մեկը 200 քան։ Բայց առանց ձեր ներկայության, պարոն Ուրջանյան, առանց տիկնոջ ներկայության միայն անձնագրով հնարավոր է նման ձևակերպում կատարել։ Հարուր առմամբ ոչ, սակայն մարդիկ այսօր ունեն ծանոթներ նույն վարկային կազմում։ Դե հիմա ես ձեզ ասեմ, ինքը ներում որտեղ ապարեք են ձևակերպումը, այո, այտենց տանում են թուղթը բերում են, ստորագրում են։ Գներեք, խնդիրը, պարոն Ուրաջյանը հարցը ուղեց հետևյալներ, խափելու պահը։ Հիմա
ինչի եք խաբել, այսինքն մայիսը ձեզ է խաբել, մենք չենք հասկանում։ Չէ, մայիսը ինձ չի խաբել։ Չէ, այստեղ այլ խաբեության մասին է խոսքը, որը ձեր ընկերուհին է։ Ձեր անձնագիրը օգտագործել է, ինչպես նաև ոնց հասկացա 11 այլ անձանց անձնագրեր։ Այո, ապրես, այտենց խաբտվել է։ Քանի որ այդ 11 հոգուց որևէ մեկը դեռ այստեղ չէ, ինձ այդ պատմությունը այդքան էլ կարևոր չի թվում։ Ձեր առումով, որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, ինչպես դուք եք ասում, խարդախության արդյունքում, ինչքան եք դուք պարտք այդ վարկային կազմակերպություններին։ Խավտան, մոտապես համարյա 3 միլիոն կայհալա դեր կա, հենա, մոտսա թուղթը։ Կներեք ընդհանրապես։ Եվ ուր է ձեր ընկերուհին, ում հետ… Իմ ընկերուհին հիմա լավսելի, սատկելա, ուրա, ես շատ գիտեմ ուրա, գրողի ծոցլա։ Իսկ ավելի մարդկային լեզվով ասած։ Չգիտեմ, չկա։ Չեք շփվում էլ։ Ոչ մի վեկի հետ, ոչ մեկի հետ։ Փորձել եք զանգել, կապ հաստատել, գնալ գտնել։ Ես գնացել եմ հոկտեմբերյան հասե։ Իրա մայրիկը ասեց, ես իմ աղջիկը մեռած է, իմ տղուն էլ ա խաբե։ Իսկ բացի անձնագիր տրամադրելը, ինչ որ փաստաթղթի տակ ստորագրել եք, թե ոչ։ Չէ, ցավը տան, ինքը իմ ստորագրությունը գիտի։ Հարգելիներս կներեք, էլի արդեն իրոք թույլ տվեք, էլի հարգելիներս խնդրում եմ 1 րոպե, էլի իրավական դաշտունանա դառնանք, դուք տեսեք ինչ եք ասում, բանկից, ինձ թվաց թե օնլայն տարբերակով վարկերա, որ հնարավոր է, բանկից չի կարող որևէ մեկը ձեր անձնագրով գումար ստանալ, չկա նման բան։ Նման բան գույցուն չունի։ Շատ մեծ պրակտիկա կա։ Ես դսել եմ բազմ նման բան, բանկային է, հասկանում եք, ինքը ինչ որ իրեր է գնել, ոչ թե փող ավել։ Չի ասում, ապարիկա ձևակերպել հեռախոսը վերցրել։ Դուք ապարիկը դուք ասում եք 300,000-ի ապարիկը 3 միլիոն է։ Մի հատ չի եղել, մի հատ չի եղել, տարբեր է եղել։ Շատ է եղել։ Ասում են ընդհանուր գումար 300,000։ 3 միլիոն։ Տիկին Թարքանյան, հենց խնդիրը նրանում է, սա հերթական, անտրամաբանական եւ սխալ քայլն է տիկնոջ կողմից։ Ես զարմացած չեմ։ Ինձ թվում է ձեզ, եթե ասեին Պայուսակիտ պարունակությունը տուր, չգիտեմ, եւ այլ, դուք միևնույն է տալու եք։ Ու այս դեպքում տալիս եմ, ես հիմա տալիս եմ, փակում եմ։ Լավ, Տիկին Թարքանյան, 1 միլիոն թե 15 ձեր համար սկզբունքային։ Հիմա փակում եմ, 10,000 փակում եմ։ Դոկտորները այդքան եղել են, չի կարա տես բոլորին վստահել եք, բացի դրանից անիքի։ Տիկին Թարքանյան, սպասարկման վճարներով, ցավոք մեր անբարեխիչ, դուք շատ լավ գիտեք, ԱՕՆ-ը դնում է սպասարկման վճար, միջև անվերջություն ավելացնում է։ Դրա համար էլ հաղորդումների ընթացքում տված ինֆորմացիայի շնորհիվ, որ իրավական աջակցություն ուզում ենք ցույց տանք, միջև չծանոթանանք ռեալ իրական փաստաթղթերի, խոսքերը առ ոչինչ է։ Պահում են հիմա այն։ Բայց ամեն դեպքում այս կնոջ կյանքում տեսեք, ինձ շատ մի բան խոցեց, հա, ձեր ով էր խոսում, քույրներ, հա, տենց ձեր մասին։ Մորակրոջ աղջիկը։ Տեսեք, այդ փողերը, որ խաբել եք եւ այլն եւ այլն, դա ձեր գումարն է եղել, ձեր եղբայրն է ուղարկել, հիմա կինը իր տան վրա չի ծախսել, ծախսել է այն տան վրա, որտեղ ապրել է ամուսնու, հավատալով, որ դա իրենն է։ Հավատացել եմ ես։ Դա ինչ կապ ունի, ամեն դեպքում մարդը երեխայ է կործրել, ինձ թվում է մի փոքր կարելի է առանձնապես շատ մեծ հանցանք չի արել, որ ընդամենը փողը ուրիշ տան վրա է ծախսել, կարելի է մի փոքր մարդասիրություն դրսևորել, վերջի վերջո միակ զավակին կործրած հարազատի մասին։ Ես կուզեմ նաև ծանոթացնել այն պայմաններին, որում ապրում է այսօր Տիկին Վարսենիկը իր ամուսնու վերջին կնոջ հարևանությամբ։ Ջուրը չռում է գլխիս, գարդրոբ չունեմ, սերվան չունեմ, կրավաթս քարերի վրա, հատակս ցեմենտա, գարդոնը քցե, որ իջա խոնավությունը բանանի պահի։ Ջուրը հարևանի տնից եմ բերում, լվացքը տան մեջ եմ անում, տեղ չունեմ, հարմարություն չունեմ, երկու տելևիզոր ունեմ, երկուսը փչացած է, հոսանքի խաթուր, չռում է, հոսանքը անջատվում է, ամեն անգամ ես լապուշկա եմ առնում, ազնվությամբ, հեսա տեսեք, որ հավատացեք, լապուշկա եմ առնում, ես ինքը կաղնում եմ, էլեկտրություն եմ անում, մեկի տղամարդիկ կանչում եմ, ասեմ լույսը քաշեք, ուրիշ բան եմ մտածում, ամանները լվանում եմ, տազիկի մեջ լվանում եմ, ջուրը տանում եմ, թափում եմ կանալիզացիայի վրա, ջուրը տակացնում եմ չայնիկով, այս է գազնա 3 կիլանոց, տանում եմ, լցնում եմ, շատ էկոնոմիա եմ անում, որ ինչաշուր չպրսլի, օր ա եղել, որ հացի փող չեմ ունեցել, ազնվությամբ եմ ասում, ես ոչ մեկի դուռը չեմ ծեծել, չեմ ասել, ինձ 10 կոպեկ փող տվեք։ Elevated Living Realty անշարժ գույք գնել այսօր եթե հնարավոր է դարձնել հաճելի թակելով ընդամենը 1 դուր։ 15 տարվա աշխատանքային փորձ ունեցող մասնագետները կօգնեն գտնել անշարժ գույքն ու
ձևակերպել վարկը։ Իդեպ նոտարական բոլոր ծառայությունները եւս կատարվում են տեղում։ Թակելով մեր դուրը դուք կբացեք երազանքի ձեր տան դուրը։ Elevated Living Realty։ Գիտեք, իհարկե շատ դժվար է այդ պայմաններում ապրել եւ հասկանալի է, որ անելանելի վիճակում կարող եք հայտնվել եւ շնորհակալ լինենք այն կնոջը, որ հիմա ձեզ տեղ է տվել եւ ապրում եք։ Բայց ես այդպես էլ չհասկացա, ուր է ձեր տունը։ Էդ իմ տունն է։ Դա ձեր տունն է։ Այո։ Դուք ուրիշ տուն չունեք։ Դուք հայրական տունը նկատի ունեք։ Ես հայրական տունը նկատի ունեմ։ Չէ, հայրական տունը աղբորինս է։ Մնացել է իրեն։ Իմ եղբորն է մնացել։ Ոչ մի ժառանգական, ոչ մի բան չունեք տեղից։ Չէ, չունեմ։ Իսկ եղբայրը օգնում է ձեզ հիմա, թե չի օգնում։ Չէ, խռով է հետս։ Նույն այդ պատճառով գումարներին։ Նույն այդ պատճառով։ Իսկ դուք ինչ որ քայլեր արել եք ամեն դեպքում։ Ամեն քայլ եմ զանգ եմ տվել, դենը լսում եմ։ Ես եւս մի անգամ ուզում եմ բոլորի ուշադրությունը հրավիրեմ նաեւ հեռուստադիտողի այն դեպքում, երբ որ մենք ասում ենք հիստերիա է անձի ինքն իրեն սիրելու շուրջ։ Ասում են՝ սա ինչ հիստերիա է, հոգեբաններն են ասում ինքները ձեզ սիրեք, ամենտեղ այդ մասին գրված է, այ հիմա դուք հաստատ տեսնում եք, ինչ է նշանակում մարդ, որ ինքն իրեն չի սիրում եւ երբեք չի սիրել։ Իրեն մնացել է 7 տեղի իր աշխատանքի հուշերը, որ 7 տեղ աշխատել է, ծեծ ու ջարդը իր ամուսնու կողմից, իր զավակի վիշտը, որ մինչև հիմա հոգու մեջ է, եւ այս մենակությունը։ Եթե մարդը ինքն իրեն սիրում է, եթե մարդը ինքն իրեն տեսնում է դրական լույսի մեջ, իր նկատմամբ անում է այն, ինչ որ կաներ իր ամենասիրելի հարազատի հանդեպ։ Եթե չես ուզում քո երեխան ծեծ ուտի, ուրեմն չես ուզում դու էլ ծեծ ուտես։ Եթե չես ուզում 7 տեղ աշխատես ու ծակ տաշտակով նստես, ուրեմն նույնն էլ պետք է կամենաս ինքդ քեզ եւ կարողանաս ինքդ քո անձի համար ինչ որ բան անես։ Իսկ դուք ոչ մի բան չեք արել, Տիկին Վարսիկ ջան, ոչինչ։ Տիկին Վարսիկ, գուցե այսօր այս աստիճան ճշմարտություն միանգամից ամբողջն իրար հետևից լսելով 50 րոպեի ընթացքում, դուք ինքներդ նախ կորոշեք փոխել ինչ-որ մի բան ձեր մեջ։ Ես արդեն երթվել եմ։ Ես ոչ մեկին չեմ հավատալու։ Ես հուսով եմ, որ ձեր հարազատները, բարեկամներն, ովքեր վստահ եմ այսօր էկրանից այն կողմ լսեցին ձեզ, գուցե պատմության այն մանրամասներով, որ երբևէ չէին լսել կամ այն անկյունից, որ երբևէ չէին փորձել նայել։ Դուք էլ փորձեք օգնել ձեր հարազատին հաղթահարել այն սխալները, որոնք նա ունեցել է, գուցե նաև ձեզ հետ միասին կամ ձեզ հետ կապված։ Շնորհակալություն ուշադրության համար, այսօրվա համար այսքանը, առողջ ու երջանիկ եղեք, կհանդիպենք ցտեսություն։